Ժանավատի դեր հայր եւ սիրելի ներկաներ։ Բարի եսօր։ Իմ անունն է Ալեն Դիշիփիկյան եւ ես կաջակցեմ Clark Magnet երկրորդական բաժարան։ Օրվա տասապոսն է Արեշնոր Խաչիկ Սագավակ Շաննակյան, որ պիտի խոսի մեր եկեղեցու եւ ասկի պահպանման մեջ հայ կանանց ունեցած մեծ դերակատարության մասին։ 2013 թվականը Գիլիկյան Սուրբ Աձոր քաղաքական նորին Սուրբ Օձություն դերդե Արամ Արաչին Դեապար Հայրապետի կողմէ հրճակված է հայ մոր դարի եւ եկեղեցուից տասերակշական հաստատումը այս տասապոսությունը գծոնե հայ վայրերուն։ Հայոց Արաքելական Սուրբ Եկեղեցին ունի հարուստ պատմություն եւ ազգային եկեղեցական բազմաթիվ ժողովրդական ավանդույթներ։ Պատմության ընթացքին կանայք ունեցած են կարևոր դերակատարություն մեր եկեղեցու եւ ազգի մեջ։ Ունեցած են սարգավագույններ, գույսեր, սուրբեր, թագուհիներ եւ իշխանուհիներ։ Հայ կանանց մատուցած ծառայությունները բարձր քննադատի արժանացած են մեր եկեղեցու եւ ազգի կողմէ։ Անոնք ունեցած են գենսական դերակատարություն քրիստոնեական հավատքի, կրոնական ուսմունքի եւ ավանդույթների ստեղծման, տարածման եւ պահպանման մեջ։ Խաչիկ Սարգսակյան Շաննակյան ծնած է Լիբանան, կդեպոխվի Տորոնտո, Կանադա, ուր եւ կանցնե իր մանկության տարիները։ Իր համալսարանական ուսումը ստացած է 2007 թվականին։ Փոքր տարիքին Խաչիկ Շաննակյանը ծառայած է հայ եկեղեցու կամարներում՝ Դակ, Լիբանան եւ Կանադա, ուր Սարգսակ ծնած է Ցերան Փարքսաշնոր դեր Խաչիկ Արքեպիսկոպոս Հակոբյանը։ Իր ուսումը կշարունակե աստվածաբանության ճյուղով եւ 2011 թվականին կստանա իր մագիստրոս աստիճան վկայականը Տորոնտոյի համալսարանին։ Խաչիկ Սարգսակյանը կպաշտոնավորե արևմտյան թեմի ազգային առաջընթանի մեջ որպես կրոնական աստիճանության եւ երիտասարդական բաժանմունքի բարիչ կարգավոր։ Իսկ այժմ լրավիրենք Խաչիկ Սարգսակյանին, որպեսզի սկսե այսօրվա հասարակությունը շնորհակալություն։ Բարի եսօր ձեզ, ուսանողակիցներ։ Այսօր ինչպես երիտասարդները խոսենք հայ կանանց թերակալավության մասին, մեր բանության ընթացքին ևս եղած է սարգավակուհիներ, իգական սերի պատանող անձավորություններ, որոնք սարգավակներու գողք կողքի կայնած խորանի վրա կսպասարգեին խորանի և ծարային աստծո։ Եվ եթե մտածենք, թե ինչ է սեր է սարգավակ, վստահ եմ բոլորդալ լսած եք սարգավակ, սարգավակ, ինչ է սեր է սարգավակ։ Այդ բարինքուն իմաստը խոնարհությամբ ծարայողն է։ Իսկ սարգավակներու պաշտոնը բացի կհանաներու օգնականը լալեի զատ, եղած է ուսուցանել որբերու և խեղջերու ոգտանին և զրկվածները և անդեսվածները միշտ կաճալերել։ Պիտի ուզեի քիչ ավելի գետրոնանալ այս սարգավակուհիներու և հայ գիներու քաղաքային մասին, գետրոնանալով անոնց ունեցած կարևոր թերին, թե մեր եկեղեցու, թե ազգային և թե ընտանեկան մեր միջավայրերեն ներս։ Ուրեմն սարգավակուհիները իրենց ծառայությունը բերած են մեր եկեղեցու պատմության ընթացքին։ 1700 տարի է ի վեր միշտ եղած է ներկայություն մեր եկեղեցու մեջ։ Հայգազյան փարարանի մեջ սարգավակուհի կամանքլերենով Դիկենես, Դիկենը դղան է, Դիկենեսը աղջիկն է, կնշանակի իգական սերի պատկանող գույսը, որ կծառայի եկեղեցին կամ մայրաբերանոց։ Սարգավակուհիներու մասին ուրիշ կարևոր ակնարկություններ ևս կան, կգրնա գտնել, եթե բրբտենք Մաշտոց Մատենադարանի կրություններու մեջ, որ Կիլիկիոս թագավորության անգում են 1375 թվականին, մինչև 16-րդ դար թարու վերջերը, գսվիտե Մաշտոցի մեջ, այդ արարողը քիրկը, որ Մաշտոցը կա, տարբեր արարողությունները մեջ գրված են, այդ Մաշտոցի մեջ հադուկ սարգավակուհիներու ծերնատության արարողությունը գտնվեր։ Ուրեմն բսակի, նշանդուկի, մկրտության, թաղման կարգերում է զուգահեռ տարբեր չապտերինը մեջ
սարգավակուինը ծերնատության արարողությունը դար։ Եվ եթե անցնենք պատմության ընթացքին, իգական սերի բականող գույսերը հայաստանյաց եղել, հայաստանյաց արակելական եղել պատմության ընթացքին, իրենց ծառայությունը վերածեն որպես թե մայրաբերներ, թե օգնականներ, այո, գիսասարգավակուիներ և սարգավակուիներ, բայց միայն մեկ բան ունենալով իրենց մտքերում մեջ, ոչ թե իրենց փառքին և պատիվին համար, իրենց շահերուն համար, ոչ, իրենք այդ բոլորը ըրած են ինչպես ընդհանրապես այսօր քահանաները կամ մյուս ծերնատրված անձերը, եկեղեցվո և ազգի պահպանման ծառայության քաղաքային համար է որ գնային։ Երբ կխոսենք կամ կմտածենք զանազան նյութերու մասին, մանավանդ այսպիսի նյութը, որ ընդհանրապես մեզի համար շատ կարևոր նյութ է, 21-րդ դարում չենք տեսնել սարգավակուիներ, որ ծառայեն ընդհանրապես, մանավանդ սարգավակուիներու մասին երբ կմտածենք, նախ պետք է քննարկենք, թե մեր եկեղեցին ինչ գեցված ունի, ինչ կսե արդյոք սարգավակուիներու քաղաքային մասին, և պետք է լավ քննարկենք, թե աստվածաշունչը ինչ ագնահատություններ արած են այս քաղաքային մասին, ոչ թե միայն այսօր սարգավակուիներու մասին խոսենք, բայց ընդհանրապես տարբեր նյութերու, տարբեր քաղաքներու շուրջ ագնահատություններ եղած է աստվածաշունչի մեջ։ Եվ եթե այդ էջերը փանանք և փորձենք փնտրել ուր կրված է այս քաղաքային մասին, պիտի տեսնենք, որ տարբեր արիքներով աստվածաշունչի հեղինակները բազմաթիվ արիքներով ագնահատություններ արած են այս քաղաքային, և երկու տարբեր մոտեցումներ կա ընդհանրապես աստվածաշունչի մեջ իգական սերի նկատմամբ։ Առաջինը կսահմանափակե գիներու թերը, օրինակ առաջին գործընթացներու մեջ առաքյալը Բոհոս առաքյալը գրել է, բոլոր եկեղեցիներու մեջ գիները պետք է լուր մնան, որովհետև իրենց արդոնված չէ խոսիլ, այլ միայն հնազանդությամբ լսել, ինչպես Աստուծո օրենքն կնարկեսե, իսկ եթե գուզեն ոևէ բանի մասին ավելի հիմնալ, թող դունը իրենց ամուսիններուն հարցնեն, որովհետև բացշաց չէ, որ գին մը եկեղեցվում մեջ խոսի։ Թուրսը, սիրելիներ, թուրսը ժողովրդի մեջ խոսիլը գնոջ համար մանավանդ այդ ժամանակաշրջանի մեջ չեր ընդունված, տարբեր բաներ, այսինքն մարդիկ էլ գին մթուրսելներ երկված այլ խոսեն, գապշային, ուսեն, ոմ այդ ադասի ինչ կխոսի։ Արգիլված էր, որ գինմը թուրս ժողովրդի մեջ արդահայդվի, որ ինչու համար, որովհետև արդահայդությունը այն ժամանակ, մարդիկը նայն կամ գմպնեին, թե արդահայդությունը անգախության independence-ի խորհրդանիշն էր, այսինքն, եթե գինմը ելներ և արդահայդվեր էրիկ մարդոց մեջ, ադիկա իրենց համար կիշմը դարդեր կամներ, և անգախություն ցույցում դար, որ գինը անգախ էր։ Հետևաբար Բոհոս առաքյալ այս բաճարով գրած է իր այս խոսքը, նույն բաճարով է, որ երբ մենք աստվածաշունչը կարդանք, պետք չէ, պետք է լավ քննանք այդ ժամանակաշրջանը և միջավայրը, որ գրված է, ամեն մեկ քիրք, ամեն մեկ, ասենք, նախադասություն, ադեմը գրված է ժամանակաշրջանը, որ մեր այսօրվա ժամանակաշրջանին չի նմանիր, և երբ կարդանք քիչմը գիտենք, որ ասում ինչ կրած են, մեր այսօրվա հասկացողության հետ parallel չէ, չի կադեր։ Իսկ առաջին, երբ ասկսի գսահմանափակե գիներում թերակատարությունը, ուրիշ երեսնը եվ ունի, որ դարբեր օրինակներով աստվածաշունչի մեջ կմեծարեն գիները։ Հետևաբար գիտեսնենք, թե աստվածաշունչի մեջ կա երկու տեսակետներ, երբ կգարթանք իգական սերի մանավանդ թերակատարության մասին։ Անշուշտ հինգ դագարանի մեջ ջաջեզ քիրկը գա, թադավորներու քիրկը, որում մեջ երս գին թադավորներ եղած են, իգական սերի պատկանով թադավորուիններ եղած են։ Եվ նոր դագարանի մեջ, երբ կանցինք նոր դագարան, իգական սերը, իգական սերին թերը ավելի հիշված է, թե Հիսուսի կողմ է, թե ավետարանիշներու կողմ է, և անոնք բոլորը կարևոր թեր ունեցած են Քրիստոսի առաքելության մեջ։ Լսեք, Բոհոս առաքյալ, որ գործընթացիներու նամակը գրած է, ուրիշ նամակներ էլ գրած է,
հրոմեացիներու նամակին երնորեն կրածին մեր, գարդեր նամակին մեջ, 16-րդ գլխում առաջին երկու համարներում մեջ գագնագե Ֆիբի անունով գնոչմը, քրոչմը մասին, եւ գսեն թե ադիգա այդ անձը Ֆիբին հավատացյալ գինմը եղած եւ սարգավակու հիմը, Հիսուսի ժամանակ, առաքյալ ուրիշ կքրել, հրոմեացի 16-րդ գլխում մեջ, գսեն ցեզի կհանցնարարեն գենգրայի եկեղեցին ծառայող մեր Ֆիբիի քույրը, հետո ուրիշ անուններ եւս կուտա, բարեններու շատ, եթե հրոմեացի 16-րդ գլխում մի քանի համար անդին անցնենք, ոն կտեսնենք, որ առաքյալը բարեվներու շատ մտված է, բարեվրեք ասոր, բարեվրեք անոր, այդ շարքի մեջ տարբեր անուններ կուտա, Դրիֆենիայի եւ Դրիֆոսայի, ասում եւս իգական սերի անձնավորություններ եղած են, որոնք հավատացյալ եւ Քրիստոսի հավատացող անձեր եղած են, որոնք կօգնեին Պողոս առաքյալին իր առաքելության ընթացքին։ Երբ խոսենք մեր եկեղեցին, հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին մասին, հոն գնանք ասել, թե ունի բազմաթիվ առավելություններ ուրիշ եկեղեցիներու թիմմամբ, ուրիշ եկեղեցիներու փախտադելով։ Մեր եկեղեցին չի նմանի ուրիշ եկեղեցիներու, որով էլ պատմության ընթացքին մեր եկեղեցին երբեք ընդհանրապես երբեք հարց չէ ունեցած իգական սերի թերակատնվրյալներու և նահատակներու մասին, որովհետև անուկ ընդհակառակը մեր պատմության ընթացքին շատ բարձր և շատ կարևոր թիրքեր ունեցած են, թե մեր ազատամարտիկ պայքարներու մեջ, թե մեր բալադական պատմության մեջ, ազգային պատմության մեջ, և թե մեր եկեղեցական պատմության մեջ։ Մեր եկեղեցի կյանքեն ներս ունեցած են բազմաթիվ եւս ինչպես ասի սարգավակուհիներ, անունները գնամ մի քանի անդալ, Սոֆիա Մադունյանց, Կայանե Շահնազարյանց, Հրիպսիմե Թահրիմյան, Ուստյանե Իսրայելյան, Աննա Մնացականյան, Հրիպսիմե Մնացականյան, Աղավնի Քյոսեյան, Հրիպսիմե Սասունյան, որ վերջերը սկան, և ասոնց հետ շատեր, որոնք հիմա այսօր ժամանակ չունենք ագնահարելու ասելու, բայց ցանկը երկար է։ Իսկ եթե մտածենք կամ խորհրդակցենք սարգավակուհիներու պատմության մասին, կարելի է բաժնել երկու տարբեր ժամանակաշրջաններու մեջ։ Առաջինը, որ ես կգարձեմ ամենին կարևորն է, 9-րդ թարու սկսյալ, երբ Մաշտոցը վերահրադարակվեցավ, անոր մեջ գրված է ինչպեսի սարգավակուհիներու մասնավոր արարողությունը։ Եվ այդ Մաշտոցը, որ գսեն հիմա, այսօր կգտնվի Վենետիկի Սուրբ Ղազար Վանքի մադերատարանի մեջ, թիվ 457-ը, անոնք որոնք ուզենք ետալ բրբդել, գրնան գտնել, թիվ 457-ը թիվն է։ Այդ ուրեմն բսի նախատասություն մադոր մեջ էլ, որ ես կդա, որ կիշում են կարևոր էր դարձեցի, կրած է, թե աղջիկներու համար ուրարը, որ գցրվի ուսին, այդ սարգավակուհին պետք է ուրարը ցնեն գսե արարողության մեջ, բայց իր գլուխը սև թույլով պետք է ծածկե իր երեսը մինչև հոնքերը, ինչպես այսօր կտեսնենք, որ վարդապետները դեղարը գահակին, դեղարը եվս թույլ է, որ ծածկե երիգմարդոց գլուխը վարդապետներում, իսկ սարգավակուհիները, որոնք մայրապետները հետո դարձած են, իրենք եվս նկատելու մեջ կնանք տեսնել, որ իրենց գլուխը ծածկե մինչև հոնքերը, որպես վեղար, իրենց կործած վեղար։ Իսկ մյուս ժամանակաշրջանը ներկայի ժամանակաշրջանն է այսօր, ուր սարգավակուհիներու թիվը դժբախտաբար բարձրացած է մեր մեջ, եւ ընդհանրապես վանքերու մեջ կամ մայրավետանոցներու մեջ են, որ գործեն։ Տարեր անցան, այսօր հիշում եմ ձանր մի պատմության կողմեին դասախոսությունը, որովհետեւ եթե պատմությունը չգիտնանք, չենք իրեր, թե ուրտեղ են եկած են այս սարգավակուհիներու քաղաքարը և ուր պիտի եթա աբակային։ Ուրեմն թարե անցան և պատմությունը գսեն, որ 13-րդ թարու ընթացքին Սմբատը սպարավել, որ գնագեր Սյունիքի մեջ, իր հուշերում մեջ կրած է եկեղեցվոյ և ժողովրդի գաբերու քաղաքարի մասին, իք իր մեմուարներու մեջ, հուշերում մեջ կրած է նաև սարգավակուհիներու մասին,
Անգեսե որ պետք է սարգավակուհիներ ըլլան իգեղեցիներուն մեջ, որպեսի անոնք մայրաբեդանոցներու և գիներու կարոզեն։ Դերևս այնադեն էրիկ մարդիկը չէին երդար էր գիներու կարոզեն, այդ գսե ոս, որ սմպատ սպարաբել, որ մայրաբեդներ պետք էլլան կամ սարգավակուիներ, որպեսի անոնք երդան և տասախոսեն կամ կարոզեն գիներու մեջ։ Անոնք պետք է սեն գսե իշարնակե, անոնք պետք է մայրաբեդներու նման սկեսավորվին վերարկու հակներով սև թույլնի իրենց կլուխներում վրա, նաև փոքր խաչմը իրենց ճակատին, գեցքոնին, և գարչ ուրարմը իրենց աչ ուսերում վրա։ Բայց ոս կարևոր կամ նգա գսե, որ անոնք իրավոն չունին վերապերում ընելու, միան վերապերումը գնա դղա սարգավակը ընել։ Եվ ուրարը, սիրելիներ, ուրարը անգլերով righteousness կսեն, արդարամդության խորդանիշ են, երբ սարգավակները ուրար կհակվին, ադիկալու խորդանիշ են, բարձապես պամը ուսի վրա դնելու համար չեն կհակվիր, այլ կհակվին արդարամդություն ցույց տալու, և ընդհանրապես ուրարներուն վրա երեք խաչ կգա, մեկան սրդին վրա, մեկան ուսը, մեկան նաև գրնագին վրա, և այդյոք ինչ կխորդանիշ են այդ խաչերը, ամեն պան մեր եկեղեցվո մեջ, բադարակին տացքին և խորանին վրա, բարձապես զատի համար չէ տրված, ամեն պան իր խորհրդանիշ ունի, իր դեղը և թերը ունի մեր արարողության ընթացքին, բադարակի ընթացքին։ Հետո պար ուրարը, որ սարգավակիները գտնեն և սարգավակները երեք խաչ որգա վրան, գրնագին խաչը գխորհրդանիշ է բաշպանություն, թևերեն, սադանայե բաշպանվիլ, ուսի խաչը գխորհրդանիշ է Քրիստոսի խաչը, որ գշալգի սարգավակ և սարգավակուհին, իր ուսին վրա։ Եվ վերջապես սրդին վրա խաչը, որ կգտնվի, միշտ բահել Քրիստոս սրդին մոտ։ Ուրեմն մեր եկեղեցվո պատմության ընթացքին այս փաստերը լույս կբերեն, թե մեր եկեղեցներու մեջ սարգավակուհիները ուրիշ դղա սարգավակներու հետ կովկովի գայնած գսպասարգի էին, այսին գծարայեն խորանին։ Այս թշպախտապար 5-600 դարվա սարգավակիներում մասին բատմանքրված այս բոլոր վկայությունները գտհանցրին 1321 թվականին, որով է դեղ օդար բելությունները իրենց ասիտությունները գտերեն Հայաստանի մեջ, և մեր բելությունը գարնի այդ բոլորը, և թշպախտապար այլևս այդ իրողությունը չի կարող սարգավակուհիները ձեռնատրեն և գշարնակվի։ Եվ այդ պատճառով սարգավակուհիներու մասին շատ չենք լսել 1321 թվականին, մինչև 1653 թվականներու միջև։ 17-րդ տարու այս 1653-ին անդին, իվերը սկսած են եկեղեցական բաղդության մեջ կտեսնենք, որ թարցյալ, կարծես rejuvenate եղած է, նորենը սկսած են, սարգավակուհիներ են ձեռնատրվել։ Իսկ բատմանքիրը գսել, թե այս սարգավակուհիները երեք դարբեր վայրերու մեջ կգործեին, ոչ է միան եկեղեցիներու մեջ, այլ գսեին, որ վանքերու մեջ, մայրաբեդանոցներու մեջ և մայր եկեղեցիներու մեջ, իբրոներու մեջ իրենք գծարային։ Եվ մանավանդ, որ մենք այսօր գիտենք Էջմիածնի մեջ գծարային, Մովսես դատեվացի կաթողիկոսի օրով, ապա Նորչուղայի մեջ, անոնք որոնք գիտեն Նորչուղան, Նորչուղայի մեջ, հետո Սուրբ Ստեփանոս եկեղեցի Թիֆլիսի մեջ, և վերջապես, որ վստահ եմ բոլորը դա գիտեք, Քալֆայան քույրերը կան, որ Կոստանդնուպոլիսի մեջ էին, և ապա Թրջրոց Բույն Լիբանան եկան։ Այժմ հիմա կուզեմ գարչ վիդեոմը ցույց տալ, 5 վարյան վիդեոմը է, Թրջրոց Բույնի մասին, որ ես կգարձեմ շատ կարևոր էլ, որ գիտնան, թե այս Քալֆայան քույրերը, երբ եկած են Թրջրոց Բույն, ինչ դժվարություններու հանդիպած են և ինչ պաներ եղած են, այսինքն մեր եկեղեցվո հարադերման համար։
Իսրայելն էր 14-ին բայցած համաշխարհային առաջին պատերազմը, հայության համար եղավ թժոխային ժամանակաշրջանը, որուն արևմտահայ հատվածը Օսմանյան գայսության եւ երդասարդ թուրքերու համաթուրանական սատանայական ծրագրին տվավ ավելի քան 1.5 միլիոն զոհ։ Արևմտահայաստանի եւ հայկական գիլիոշեն ոստանները ամայացան, որովհետև շուրջ 3 միլիոն հայություն բռնի գերբով տեղահանվեցավ ու առաջնորդվեցավ Սուրիո եւ միջակետքի անապատներուն սպանդանոցները։ Հայկական ցեղասպանության են հրաշքով բրգված հազարավոր որբերը, իրենց հարազատները գործընծուցած դարու փերեցան կյանքի եւ մահվան միջև։ Լիբանանի տարածքին Ջվեյլի, Նահր Իբրահիմի, Մամելցենի, Ղազիրի, Ջունիեի, Անտիլիասի Շմլանի եւ Սայդայի մեջ բացվեցան որբանոցներ եւ որոնք դարձան այն օջախները, ուր մոտ 10,000 հայ որբեր խնամք եւ հոգատարությունը ստացան մարդասիրական միջազգային կազմակերպություններու կողմից, որբեր, որոնք իրենց աչքերով տեսած իրենց հարազատներուն դարաբայման մահը շահագած էին ապրիլ ամրագուր կամքով եւ խոր հավատքով։ Ցեղասպանության են մազապուրձ ազատած որբերուն մեծամասնությունը ավաստան կդավ Ջվեյլի թերշոց փույն որբանոցի մեջ։ Այս որբանոցը մերձավոր արևելքի ամերիկյան նվաստամատույցին կողմէ հիմնվեցավ 1920-ին, իսկ 1928-ին որբանոցը վստահվեցավ տանյացի միսիոնարուհի Մարիա Ջեյքոբսենի, որ խարբեր տեղ հայ որբերու ընկերակցությամբ հասավ Լիբանան եւ որոշ շրջանը Սայդայի մեջ գործել է իսկ ի վերջո հաստատվեցավ Ջվեյլ։ Ջեյքոբսեն եղավ հայ որբերուն պաշտպանը եւ իր առաջին մտահոգությունը դարձավ այդ որբերուն տալ հայեցի դաստիարակություն։ Ան իր հոգածու վերաբերումին համար հայ որբուկներու կողմէ իր ամապ արժանացավ Մամա Ջեյքոբսեն կոչումին։ Հետաքրքրական է գիտնալ նաեւ թե ինչու Ջվեյլի որբանոցը դրշնոց փին կոչված է։ Դրշնոց փին Մարիա Ջեյքոբսենը կոչած է, քանի որ որմ կարել որ ցերկը դոգրակուն են շակարներ ֆինանսիա, ամեն մսիկներ հարաբեցան 4 կոմը եւ մամուի մամա ասելով իր մեջ շակար ուզեցին, ասի իրենք չէցուց ինչպես ջուդիկները իրենց մումե ճաշկը բանջեն, անու համար անուն դրշնոց փին դրած է։ Որբանոցի շենքերուն գից կառուցված եկեղեցին դրշնոց փույնի այն ամենեն 5 արվիցներն են, որ բարձրացած է որբերուն եւ որբույներուն մատղաշ ցերկերով, վարբե չինարարներու եւ որնացիներու ես կողչամ։ Եսի եղեցին իրեն ցերկերով, իրեն իրեն հոգնությամբ է որ կառուցեն, անուն կաշխալին շատ ժանգի աշխատանքում որտեղի փողոց կազմեն, այդն վայր ամայի վայմանել, լիցուն դայչաու սերով, իրենք ամեն բան անձերով, ամեն համոթոջոր անձերով, իրենք ծեկերովը, ումնից իրետ ուսուշտեմ ոգնության, գրարության ասի գրարության, բետ եսել նաև թե այս իգրասու մեջ որնախ ավիս սրանգմն էր, գբագին ամեն որբերը, հիվորնոր իրակաղթեն, Սակայն թրջնոց փույնի պատմության մեջ թեև ցավալի, սակայն նշանակալից հանգրվան մնե շենքերուն գրնակի բաժնի մեջ գտնվող գերեզմանատունը, որ մինչև այսօր լուր վկայարանն է թուրքին յատաղանին տակ իրեն ծնողներն ու հարազատները գործընծուցած անպախտ որբերուն թարմ ճակատագրին։ Օդմոսուցիչը հավերի ակստանյանակին տասարանում մտնե եւ զսի իր աշակերտեմ ու այսօր տաշիալել, այսօր ուրիշ պամմը բիլենենք։ Աշակերտները հետաքրքրված կասեն ու բիլերտան պամպերի չկարնեն ու հոգուկան ձորեզերյա կերետմանոցին կտնված շրջավայրը։ Աշակերտները գսի Մարան ուսուցիչին ինչ կշին են կոր, զեմա կերետմանանում իշին են կոր, հիվորաս պանը դսե աշակերտները Գնա քրեն քիչը ողջերին կար արդեն դժվար դացնի դադեն։ Միրան զադիա աննով։ Աշակերտին մենք զե օդի քաղի առաջի անգամ ասկերես բանին մեջը։ Որևէ բադարին նեքի ու շապատեջը։ Միրան իվանտանա։ Որ նալի փոթասանում է սպասեն ու մեզ են տասերը շարունակեն։ Նուր գուկապե Միրան նաճածե եւ ապ քերես բանին մեջը բիլի ճավի։ Իսկ ապես աշակերտը շատ դսկացին, ամեն գրալու դսկացին, դսկացից միրան արդեն կշագա դերտե ինչ ու դպատայի էրեն։ Ջվեյլի որբանոցին պատմությունը ընդերուծված է հայկական ցեղասպանության կենդանի զոհերուն, հազարավոր որբերուն եւ որբույներուն մղած մահու եւ կենաց պայքարին։
եւ ան լիբանանյան հերընգալ հայրենիքին փինիգյան թուրչունին նման վերընցյուման ու վերագենտանացման վայրն է, ուր գետուրս եկած ծերունդը հաստատ քայլերով նագեց վրեժի ձելով ծևասպան թուրքեն։ Ցավալի է, չէ՞։ Այս աս ցավալի թեմկերեն է, որ մեր սրբուհիները, մեր մայրաբետները, մեր սարգավակուհիները կպայլին և կգործեն իրենց ամենեն կարևոր դեղերը, թերերը, որում են։ Այս բոլորին ետ, որ կիշմը իմա թերևը սիրդելին ձանր է, այս բոլորին ետ եկ միասնապար գետրոնանանք հայ մոր և հայ գնոջ թերակադարության վրա, թե մեր եկեղեցին, թե մեր ասկին, եթե մեր ընդանեկան միջավայրեր են ներս։ Հիշելով, որ այս տարի նորին Սուրբ Օձություն դեր արամ առաջին վեհապար հայրապետը հնչակած է հայ մոր տարի։ Նախասենք, որ ներկա ժամանակներում ընկերության զանազան կառույցներ են ներս, ընտանիքերը սկսյալ մինչև թբլոց, հասարակական կազմակերպությունները սկսյալ մինչև պետական կառավարական հասարակությունները, գիները սկսած են բարձր պաշտոնի կամ բարձր թարնալ գետրոնական ներկայություն իրենց դիրական խոսքով և գործունեությամբ։ Գինը ներկայություն կթարնա ոչ միայն Քրիստոսի արագներում, հրաշքներում և ուսուցումներում մեջ, այլ նաև փրկագործական այդ հուշարգություններում և խորհուրդներում մեջ։ Եվ ինչն է ամենին կարևորը այս բոլորի մեջ, որ Քրիստոս կներկայացնե գինը որպես մաքուր, սուրբ և օրինագելի, Սուրբ Մարիամ Աստվածածնի ջանքով որպես դիպար գին և օրինագելի մայր։ Գինը, սիրելիներ, հայ եկեղեցու մեջ Սուրբ Գրիգոր Լուսավորչեն սկսյալ, մեր բոլոր հայրերու աստվածաբանական տարբեր թավանաբանական գեցվածներուն, տարբեր քրություններուն մեջ մնային ներկայություն եղած է Սուրբ Մարիամ Աստվածածինը։ Նույնը կարելի է ասել մեր եկեղեցու ձերսեն ներս, ուր աղոթքներու և շարականներու մեջ, որպես Փարեխոս Սուրբ Աստվածածինը հաճախակի օրեն կհիշատակվի և կհիշվի բոլոր երկերում, բոլոր շարականներու մեջ։ Մեր, եթե Աստվածածուն չենք իչմի հեռանանք և մեր պատմությունը դարձյալ վերհիշենք, գտեսնենք, որ հոն մենք ունեցած ենք բազմաթիվ հայտնի կամ անհայտ գիներ, սուրբուհիներ և նահատակուհիներ, որոնք մեր եկեղեցու հավատքի առակելությունը հարստացած են և իրենց սրբագենցալ կյանքով, իրենց օրինակներով տարբեր մարդոց իրենց կյանքերու փոփոխություն, բարի փոփոխություններ բերած են։ Եվ այդ պատճառով այլ մեր առաջին եկեղեցիները մկրտված են իգական սերի նվրիաներու, սրբուհիներու անուններով՝ Սուրբ Աստվածածին, Սուրբ Քայանե, Սուրբ Հրիպսիմե և շատ երկար են։ Նաև ծանոթ իրողությունն է, որ մեր պատմության խաղաղ կամ ոչ խաղաղ ժամանակաշրջաններում հայ գինը միշտ ունեցած է իր յուրահատուկ թերակադարությունը։ Եթե գարթանք հայոց պատմության հեթանոսական շրջաններում, իգական սերի ազդեցությունները մեր ժողովրդի մշակույթի վրա մանավանդ, հոն կտեսնենք կամ կգարթանք, թե Անահիր անունով չասվածուհին ունենք, ամենեն մեծ չասվածուհին, և անոր գարգին կար Ասպրիգը, Նանեն և կար ուրիշներ։ Հետևաբար հայ ժողովրդի հեծանոսական շրջանին մեջ իր արմատները ունեցող հայ գնոջ թերը նոր զարգացում ունեցած են Հայաստան մուտքով, քրիստոնյա Հայաստան մուտքով։ Եվ կաթողիկոսը, առաջին կաթողիկոսը հայ գնոջ դարմային, որ մի քանի տարի առաջ հայ գնոջ դարի հրճակած էր, այդ իր բատկանի մեջ մի քանի գետ կհիշե, որ ես այսօր ուզեցի ձեզի փոխանցել, շատ կարևոր թերակադարություններ գետեր են, որ հայ գինը, հայ մայրը և հայ նվիրյալը, նվիրյալուին գործ է։ Ուրեմն առաջինը հայ գինը որպես մայր։ Հայ գինը որպես մայր եզակի կարևորություն ունեցած է հայ ժողովրդի մտածողության և ընդհանրապես մեր կյանքի մեջ։ Նախաքրիստոնեական շրջանին սկսյալ հայ ժողովուրդը
Չասվածողիներու մեջ տեսած է հայ մոր դիբարը, որպես աղբյուր, գեղուցիչ, շունչ և գենթանություն, ասկին հավերժության համար։ Եվ մեր այսօր, եթե մենք լավ մտածենք, հայ մայրը ոչ միայն աղբյուրը եղած է պեղնավորվան fertilization-ի դեսագետով և բղղաբերության, այլ նաև օրինակ անցնազողության, ծառայության և հավատարմության օրինակներ եղած են։ Երկրորդը, հայ գինը որպես թաստիարակ։ Եղիշե պատմիչքը հիշեց է 5-րդ դարում Վարդանանց պատերազմի հաջորդող շրջանին, երբ Հայաստանի մեջ կդիրեր վախը և անորոշությունը, դիգնայք Կապկասում հայոց աշխարհի նվիրվեցան որդերու թասիարակության մեծ գործին, իրենք չի նստան ծեցերքին, չի ծերին և ասին ինչ պի է լա, արդյոք մեր ավական ինչ է, մութե գան վայլուն է, այլ իրենք ամեն ինչ որ ունեին ձախեցին, իրենց ոսկիները, ոսկիները ձախեցին, որպեսի կարողանան գնան իրենց, իրենք եվս գրիվի մեջ, այսինք իրենց պարմպեր են, թե ձախելով իրենց ոսկիները, հակուսները, դարբեր բաներ, որ հրած են։ Անուկ այս բոլորը հրած են իրենց ամուսիններում կամ թակավորներում, իշխաններում կողքին, հավատ ունենալով, ոչ թե հավատ ունենալով միան մեր եկեղեցին, մեր ասկին, այլ հավատ ունենալով, թե մեր ամբողջական հայությունը պիտի թիմանա ապագայի սերունդներում միջոցալ։ Եվ անցնելով երրորդ գետը, որ Կաթողիկոսը գրած էր, հայ գինը որպես հասարակական գործիչ, գսե առաջ վիապարը, որ հայ գինը նաև իր մասնակցություն գրած է հայ ժողովրդի քաղաքական ասպարեզին, քաղաքական մարզին մեջ, եղած են անոնք թագուհիներ, իշխանուհիներ, ոչ միայն իրենց ամուսիններում գողքին գնալով, այլ նաև խորհրդական ըլլալով, խորհուրդ տալով, թե պատերազմները ինչպես պիտի մղեն, ուր պիտի ընթան, ինչ պիտի լինեն։ Եթե պատի տեսնենք, որ իգական սերի նվիրյալները միայն դունը չեն մնացած և բզիկներուն, երեխաներուն հոգ տարած են, այլ նաև իրենց ամուսիններում, թագավորներում, իշխաններում գող կողքի պատերազմի քացած են, ոչ թե սուրեն շալկած և թաշտի եչած, այլ դարբեր ծևերով և երբեմն ավելի կարևոր ծևերով իրենց ասեցությունը պերած են մեր ժողովրդի և մեր եկեղեցին հարադերման համար։ Բադմության մեջ կհանդիպիք մեծ թիվով հայ գիներու, որոնք մեր ժողովրդի մարդունակ ոգին բերջախոս վգաները երս եղած են։ Վարդանանց պատերազմինը սկսյալ մինչև Գիլիկյան շրջանին ազատության համար մղված գրվողները։ Հետևաբար գրեցնենք, որ ոչ թե առաջին թարում միան ունեցած ենք այս նվրիալները, այլ նաև մինչև Գիլիկյո, մինչև այսօր կգտնվին այսպիսի ծառաներ, որ տեսանք մայրապետներ, որոնք որդերում գնային, որոնք անդեսացներում հոգ կդանին, կաչալեր են անդեսվածները և մեղավորները։ Հայ գինը մեր կյանքեն ներս պետք է մնա, ես կարծեմ, փարոյական, հոգևոր և ազգային արժեքներու ճանաչելիորեն ներկայություն, որպես մայր ու թասյարակ վաղվան սերունդը գերդելու կոչված անձ, հայ գինը կոչված է իր մեջ խտացնելու և իղեցվո և ասկի քերակույն արժեքները և հարազատ ավանդությունները, որ ինչպես քիչ առաջ ասեցին։ Անոնք, որոնք, եթե հայախոս չի գա մեր մեջ այսօր, ուզեն կարճ մեջտերումը բերել, դնել, վեհապար հոր իր վերջին հադորեն, Taking the Youth to the Church, հադորեն, կարճ մեջտերումը, անգես է Կաթողիկոս կգրել։ Starting from the early days of Christian Armenia, women have participated in the life and witness of the Armenian Church. In fact, deaconesses served on the altar equal to the deacons and dedicated themselves to the social and diaconal service of the church. Numerous women, saints, and martyrs have strengthened the church's mission of faith and enriched the spirituality of the church with their saintly life and committed witness. Armenian women have also contributed significantly
to the cultural activities of the church. For example, through miniature paintings and copying of the manuscripts. Our first churches, which we see, were named after women saints, Saint Aswazazin, Kayane Haripsime. And despite the generally conservative attitude of the Armenian church with regards to women, they have never been marginal in our church. Իկական սերը մեր գերեզմանը գանուններն ներս միշտ բարձր դեր ունեցած է մեր գերման մեջ։ Եվ կարևոր է չմոռնալ, թե եկեղեցին ու աստը միասին կգալ են զուգահեռ իր բոլոր աշխատանքներու մեջ։ Մեր գերեզմին ինչ կոչվի, եթե դուրս ելեք առաջնորդարանի լոգոն դա բադի վրա կտեսնեք, որ բազմաց առաջնորդարան չի կրված, այլ ինչ կրված է, ազգային առաջնորդարան։ Հետևաբար գիտենք, որ մեր եկեղեցին ոչ թե բազմաց միան եկեղեցի է, այլ ազգային եկեղեցին է, գողոքա բոլոր ազգի պետք էր ունալ։ Հետևաբար պիտի ուզեին ձեզի ներկայացնեմ մի քանի իգական սերի ազգային նվիրյալներու և հերոսներու օրինակներու, որ իրենց կյանքերը զոհած են ազգաբահման նպատակին և մեր եկեղեցու հարադերման նպատակին համար։ Հին հայոց ընկերային կյանքի մեջ ըսկալի է գնոջ թերը, իբրև իմաստուն իրավար։ Այսպես, մինչ ըստ սեմական օրենքի, հայրը, բաբամը, գրնա մահվան պատժել իր աննուղա զավակը, հին հայոց մոտ մայրը քանիցս կխրադեր իր աննուղա զավակը և երբ այլևս անոր վերաբերումը իրապես անանդուրժելի գտարնար, մայրը իբրև պատիժ գրնար զավակը վդարել կամ ժառանգութենե զրկել։ Դեսեք ինչ թեր, ինչ դեղ ուներ այ մայրը մեր ժամանակի մեջ, իրենց երեխաները, մանուկները թասերագելու մեջ մանավան։ Սակայն զղջալու բարակային, երբ որ երեխան զղջալ և մամային մոտնարով մամ հաճիսկներես իմ վրա սխատերուս, անոր գներել և գնդուներ ընդանիքի քիրգը, իր քիրգին թարձյալ գնդուներ։ Եվ երբ քրիստոնեությունը մուտք գործեց Հայաստան, իգական սերի հանդեպ հրեական հորի քաղաքարները հագարակշռվեցան հեթանոս հայության գնոջ հանդեպ ունեցած մեծ հաղթանքով։ Ուրեմն առաջին քրիստոնեական վկայարանները մեր եկեղեցիները, ինչպես սի Սուրբ Էջմիածին, Սուրբ Հրիպսիմե, Սուրբ Կայանե, գույսերում նկրված էին։ Եվ քրիստոնեություն երբ տարածվեցավ, քրիստոնեության տարածումով անահիտի բաշտամունքը ամբողջովին չանդեսվեցավ։ Հուսանքալ թասախոսություններով մեջ եւս ուրիշ թասախոսություն ունենք, որ մեր հեթանոսական բանության մեջ ինչ բաներ ունեցած ենք, ինչ բաներ տերած ենք մեր եկեղեցական գիտություններով եկեղեցական գեցվածքի մեջ։ Եվ հոն պիտի տեսնենք, որ այդ իգական սերի չասվածուհիները, որ գսին, ինչ տարբերություններ, ինչ լավություններ եւս ներած են մեր ամենօրյա եկեղեցական կյանքին մեջ։ Օրինակ հիմա քալ շաբաթ Աստվածածնա դոմն է։ Ինչ կնենք Աստվածածինին, խաղող օրդնենք։ Այդ խաղող օրդնեքը հեթանոսական ժամանակաշրջաններ իվեր մեզի մնացած բանն է։ Վարդավարը և ես ուրիշ տարբեր ավանդություններ որ ունինք, հինա դեմ մնեմ մնացած ավանդությունները։ Եվ ուսամ հաջորդ անգամին գրնանք այդ կաղապարներում ասին և ինչ մաղույի խոսին։ Անցնինք, երբ որ օրինակները գսենք նվիրյալներու մասին, շատ է, այս մեկ ժամվա մեջ, տասախոստյան մեջ պիտի չի գրնանք ամեն գելերու վրա գերտորնանալ, բայց շատ են օրինակները անցնվել և հայրենասեր հայուհիներու, որոնք իրենց անձնական երջանկություն են բարձր դարձած են իրենց ժողովրդի և եկեղեցվո փրկության և արտավաճման այդ քաղաքարը։ Եվ այս սրբուհիները կամ նվիրյալուհիները, նվիրյալները սիրով և անդրդունչ կատարած են իրենց ժողովրդությունը, իրենց քերակույն ժողովրդությունը, իրենց կյանքի նվիրաբերումով, իրենց կյանքերը զոհած են ոչ թե միայն մեր եկեղեցին հարադերման համար, այլ իրենց կյանքերը զոհած են մեր ազգի
paradevman amar. Այս օրինակներում շարքին են բազմաթիվ սրբ գույներ, մանավանդ հայ հեղափոխական առաջին հայ ուղիները, որոնք բոլորն ալ գսեն Թիֆլիսեն էին։ Ուր գսվի թե Թիֆլիս Վրաստանի մայրաքաղաքը լալե ավելի, հայկական գետրոն մներ։ 1880-ական թվականներում գսվի թե 300,000 բնակիչ, հայ բնակիչ կային, բնակիչներ են, 120,000-ը հայ էին։ Եթե բավարարի դեսնենք, որ հայությունը շատ մեծ թեր ունեցած է Վրաստանի մեջ։ Այս հայուհիներու խմբին մեջ են Թամարա Աթամյան Ներսեսյան, Թարինա Քոլոշյան Թադևոսյան և շատ մը ուրիշներ։ Հայ կնոջ Զոհաբերության դարողությունը անչափելի է իսկի։ Ընտանիքի հանդեպ բարդականությունը ամեն անձնական նախանձություն է կամ նկատում է վեր է։ Ուղոսկը տեսնենք, որ մեր գիները, իգական սերի բարդանող անձերը ոչ թե միայն մեր եկեղեցին, ինչպես ասի, հարադերման համար, այլ նաև դարբեր երկիրներու մեջ, Վրաստանի մեջ և մանավանդ այսօր Եվրոպայի մեջ, Ամերիկայի մեջ, դարբեր մասաջողներու մեջ ևս, իրենց թերը կբերեն, իրենց կարևորություն ունին մեր ազգի և մեր եկեղեցիի հարադերման ձիրեն ներս։ Ուզեմ փակել այսօրվա դասախոսությունը չինական առածմը գա Չինաստանի մեջ, որ գսե, թե գինը արմատն է, իսկ այրը ձարը, և թե ձարը հասակ կրնա մետել, այնքան, որքան արմատը զորավորը դա։ Նույնն է բարականները ազգային և եկեղեցական կյանքի մեջ, վճռական ժամանակներում այրը և գինը, կամ գինն ու եկեղեցիսկո հավատացյալները, թե գին, թե երիգմատ, գողքի, կովքովի իրարու հետ թիգում կանգնած, այս պատճառով է, որ մեր եկեղեցին միշտ հարադեված է, չարտերը անցած է, persecutionները անցած է, տարբեր դժվարությունները անցած է, և վստահ եմ, որ նորը միգի անցնի, այս ինչը գբահե մեզի, որպես մեկ անց, մեկ մարմին, մեկ ժողովուրդ, միախորդ ըլալը թե գին և թե այր, միասին։ Եվ հետևաբար բարեբաշխության, գրոնասիրության, հայրենասիրության կողքին ողորմածությունը, արադարձերությունը, շինարարությունը և ուսումնադեսությունը եղած են հայ կնոջ հատկանշական արագինությունները մեր եկեղեցվող հարադևման և բայծարության և մեր ասկի բահպանման բայթարին մեջ։ Երբ որ այս դասախոսությունը կպատրաստ է, ինչ մի դժվար էր, որովհետև ընդհանրապես քրություններ չկան մեր իգական սերի գիներու, սրբույներու կամ նվրյաններու մասին։ Շատ հազվագյուտ են, քիչ է քրությունները։ Այդպես եթայինք Անտիլիաս կամ Էջմիածին մադենատարանները բերբդեին, որպեսի գրնայինք դասախոսությունը պատրաստել։ Բայց մեր ունեցած դարբեր սորսերը, դարբեր բաները, որ ունին քիրքերը, եթե դուք ժամանակ ունիք ենթալ բերբդել, շատ-շատ քեղեցիկ պատմություններ, ավանդություններ կան, որ մեր իգական սերը իրենց թերը կպատկերացնեն մեր ժողովրդի հարադերման մեջ։ Եվ նաև քրություններեն սատ կան ասմունքներ, դարբեր արդասանություններ մեր մայրերուն, նվիրյաներուն, սրբուհիներուն նկատմամբ։ Եվ այսօր ուզեցի այս դասախոսությունը փակել Հովհաննես Շիրազի գրած «Մայրս ասմունքին», որ գսե, «Մեր հույսի թուրն է մայրս, մեր դան մադուրն է մայրս, մեր օրորոցն է մայրս, մեր դան ամրոցն է մայրս, մեր հերն ու մերն է մայրս, մեր ջորդն ու դերն է մայրս, մեր դան անդունն է մայրս, մեր ածվապույնն է մայրս, դան ձարան է մայրս, դան արքան է, դան անջարն է մայրս, մեր թեր ու ջարն է մայրս, մեր դան աղբյուրն է մայրս, մեր ձարավ քույրն է մայրս, մեր դան անքունն է մայրս, մեր անուշքունն է մայրս, մեր դան ջրակն է մայրս, մեր արեքակն է մայրս,
Մեր հացն է մայրս, մեր դան աստվածն է մայրս։ Շնորհակալություն։